Սիրելի հայրենակիցներ, քիչ առաջ դուք լսեցիք ելույթ, որը պետք է վերաբերեր օրակարգային հարցին, օրակարգային հարցը շատ հստակ է, ունենք մի իրավիճակ, որ պետք է ազգային ժողովը վերջնական ձևավորման համար ունենա մշտական հանձնաժողովների կառուցվածքը, բայց լսեցինք ելույթ ամեն ինչի մասին, բացի Արցախի հարցերով մշտական հանձնաժողով ունենալու հարցից։ Սա իհարկե կարող եմ ասել նաև, որ հնարավոր է մարտավարական որոշակի գործողություն է կամ ուղղակի տրամադրության իրացումը։ Բայց առնվազն չխոսել Արցախի հարցերով մշտական հանձնաժողովից, բայց խոսել գրեթե ամեն ինչից, տարբեր աղավաղումներով, դա իհարկե կրկին կասեմ որոշակիորեն երևի հմտություն է։ Եկեք սկզբից անդրադառնանք, որ հնչեցվեց քննչական կոմիտեի հաղորդագրությունները։ Հարգելիներս, նույն հաջողությամբ գոյություն ունի դատախազության հաղորդագրությունը ազգային ժողովի նախագահի տեղակալներից մեկի վերաբերյալ, որի գործողությունն էլ կարծում եմ շատերը տեսանյութով են տեսել։ Ես երբ այդ խոսքը ներկայացնում էի հենց այդ դեպքի վերաբերյալ, ուղղակիորեն հարգում էի անմեղության կանխավարկածը։ Անմեղության կանխավարկածը ոչ թե զուտ գնահատողական դատողություն, այլ սկզբունք է։ Նույնիսկ ամենամեծ եւ խիտ բառերով լցված հայտարարությունը քննչական կոմիտեի ունի 0 արժեք, մինչև չկա դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճիռ։ Տիկին Նազարյանը վստահ եմ տեղյակ է բազմաթիվ դեպքերից, երբ մարդուն մեղադրանք են առաջադրել, գործը քննվել է, արդյունքում մարդը արդարացվել է։ Հիմա ենթադրենք Տիկին Նազարյան, եթե ձեր վկայակոչած 2 դեպքերով մարդիկ արդարացվեն, իսկ որի հավանականությունը ծայրահեղ բարձր է, տեղեկացնում եմ զուտ գործի նյութերից որոշակի պատկերացում ունենալու պայմաններում, ակնկալում եմ, որ դուք կգաք այս ամբիոնից ներողություն կխնդրեք, որովհետև դուք օգտագործում եք կատեգորիկ բնութագրման բառեր։ Դուք դա օգտագործեցիք ենթադրաբար իդեպ Արուշ Արուշանյանի վերաբերյալ, շնորհակալ եմ գոնե, որ այդ դեպքում այդ եզրույթը օգտագործեցիք, որովհետև Արուշ Արուշանյանի դեպքում էլ ավելի խայտառակ է, եթե համեմատության մեջ դիտարկենք։ Դուք խոսեցիք ձեր գործընկերներից մեկի մասին, առողջապահության փոխնախարար Դավթյանի մասին։ Կարծում եմ պարոն Թորոսյանը ներկա գտնվելով եւս առնվազն կասեր, որ անմեղության կանխավարկածը պետք է հարգել։ Դեռևս միայն կա դատավճիռ 7 տարվա ազատազրկման, դատապարտման, բայց կարծում եմ այնտեղ վերաքննիչ բողոքել է ներկայացվելու, առնվազն տպավորությունս այդպիսինն է, բայց ինչն է հետարքիր։ Դուք կարծես այդքան մանրամասն չշեշտեցիք, թե ինչի մասին էր մեղադրանքը պարոն Դավթյանին։ Պարոն Դավթյանին մեղադրանքը վերաբերում էր 2018 թվականից հետո կոռուպցիոն դեպքի։ Ես այնքան զարմացած եմ, որ դուք տեղից ասում եք այո, որտեվ ես առնվազն հիշում էի, որ Հայաստանի Հանրապետությունում 2018 թվականից հետո կոռուպցիա չկա։ Դա կարծես թե ձեր քաղաքական Դե մենք պայմանավորվել ենք այդ նույն ոճով ենք անում։ Ես կարող եմ ասել, որ առնվազն իսկապես հետաքրքիր էր, որ ձեր մոտեցումը այդպիսինն է։ Ես կարծում եմ նաև Տիկին Նազարյանը հետագայում նաև պետական վերահսկողական ծառայության նախկին պետին առաջադրված մեղադրանքի մասին եւս կխոսի, բայց նաև կրկին թվեր ասեց իդեպ հղում որպես դիտարկելով Անդրանիկ Քոչարյանին։ Իհարկե մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնը զբաղեցնելը դա որոշակի կարգավիճակ է, բայց իհարկե փաստաթղթերին են հղում տալիս։ Արմեն Ռուստամյանը երեք երբ հղում տվեց թվի, այն է 92 զոհ թիվը 98-ից 2008 թվականներին, դա դատախազության կողմից հայտնած տվյալ է։ Առնվազն կարծում եմ դա եւս պետք է հաշվի առնել։ Մյուս հանգամանքը։ Ի վերջո, սիրելի հայրենակիցներ, մենք խոսում ենք նժարի վրա դրված 2 հարցի մասին։ Մի նժարի վրա առողջապահության հարցերով մշտական հանձնաժողով, մյուս նժարին Արցախի հարցերով մշտական հանձնաժողով։ Բայց մենք ստե իսկապես քննարկելու բան ունենք։ Ես օրինակ կպատկերացնեի, որ սա այն քիչ դեպքերից է, որ ոչ պետքա մենք միմյանց նկատմամբ բոցաշունչ ելույթներ ունենայինք ընդդեմ կամ աջակցելով կամ քննադատելով, այլ այս դեպքում ունենայինք բացառիկ կոնսենսուս։
Այսինքն ռեալ մենք պատկերացնում ենք, որ ազգային ժողովի 8-րդ գումարման պատգամավորները ասելու են ոչ, չպետք է լինի Արցախի հարցերով մշտական հանձնաժողով, որտեղ պետք է լինի առողջապահական հարցերով մշտական հանձնաժողով։ Իսկապես, այսինքն մենք նժարի վրա կարանք դնենք այս հարցի քննարկում։ Նորից եմ ասում, ձեր գործընկերն է շատ հստակ ասեց, 7-րդ գումարման ազգային ժողովում նորմալ եղել է առողջապահական եւ սոցիալական հարցերի մշտական հանձնաժողով, որը իր արժեվ դրված խնդիրները լուծել է։ Հիմա հարց է բարձրաձայնվում 2020 թվականի նոյեմբերի 9-ի արհավիրքից հետո նման պայմաններում, որ բոլորին էլ պարզ է, որ պետք է Արցախի վերաբերյալ ամենօրյա աշխատանք մշտական հանձնաժողովի ձևաչափով, որովհետև միջխորհրդարանական ձևաչափը, որը տարին 2 անգամ հանդիպում է նախատեսում, որի նույն ձևաչափն էլ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո փոխվել է։ Ի վերջո մենք Հայաստանի Հանրապետության նորագույն պատմության մեջ առաջին անգամ ունենք իրավիճակ, որ Հայաստանի Հանրապետության ամենաբարձր պաշտոն զբաղեցնող անձը հոկտեմբեր ամսից չի եղել Արցախի Հանրապետությունում։ Հարգելի գործընկերներ, առնվազն սա ազդակ պետք է լինի, որ ամենօրյա աշխատանք պետք է լինի մշտական հանձնաժողովի ձևաչափով։ Ես իդեպ Վլադիմիր Վարդանյանին կառաջարկեի, որ ժամանակ ունենա, մի հատ հանդիպի ոստիկանապետի տեղակալ պարոն Ֆիդանյանին եւ մի հատ հարցնի օրենսդրական ինչ հարցեր ունենք, որ օրհասական են Արցախից Հայաստանի Հանրապետություն տեղափոխված մարդկանց համար։ Իսկապես շատ տեղին է այդ քննարկումը ունենալ։ Դա դեռնփակ ռեժիմով է քննարկվել, ես դրա համար ինքս հիմա չեմ հրապարակայնացնում դա։ Բայց որ դուք պատկերացնեք մասշտաբը օրենսդրական հարցերի, որոնք հենց այդ մշտական հանձնաժողովն էլ գլխադասային պետք է լինի, դուք երևի ուղղակի այդ տեղեկությանը չեք տիրապետում։ Նորից եմ կրկնում, մենք ունենք իսկապես նժարի վրա դրված հարց, առողջապահական հարցեր եւ Արցախ։ Մենք ստեղ բանավեճ այս հարցի շուրջ չպետք է ունենանք։ Մյուս հանգամանքը չեմ կարող չնշել, իհարկե կարծում եմ պարոն Վարդանյանը հետո իր ելույթում մի քիչ ձևակերպումները փոփոխեց, բայց ամեն դեպքում սկզբից արձագանքելով ինձ չհասկացա, այդ ոնց ստացվեց, որ օգտագործեց ինձ հետ առանձին լիգբեզ անելու եզրույթ, իսկապես պարոն Վարդանյան, լիգբեզ։ Պարոն Վարդանյան, ես կարող եմ նաև նույն տրամաբանությամբ ձեզ պատասխանել, որ կարծում եմ ձեզ եւ շատ շատերի առնվազն 7-րդ գումարման ազգային ժողովի պետք է կարճ, առանց երկար, որտեղ այնքան հստակ է լիգբեզ անել, թե ինչ պետք է աներ ազգային ժողովը նոյեմբերի 9-ի հայտարարության վերաբերյալ։ Խորհրդարանական վերահսկողության առհասարակ գործիքը չլինի, երբ գործ ունենք միջազգային պարտավորությունների ենթադրող փաստաթղթի հետ, դուք գնացեք այդ հարցով լիգբեզ արեք։ Դուք գնացեք գիտեք նաև, որ հարցով լիգբեզ արեք, որ չլինի ազգային ժողովի 7-րդ գումարման ընդունած օրենքներ, որոնք հանրապետության նախագահը նույնիսկ չստորագրելով ուղարկի սահմանադրական դատարան եւ դրանք հակասահմանադրական ճանաչվեն։ Այդտեղա պետք շատ լուրջ լիգբեզներ անեն։ Ու այդ հարցում ես եւս օգտակար կլինեմ թե ձեզ, թե այլ մարդկանց։ Չի կարող լինել նորմալ նման իրավիճակը։ Էլ չասեմ, որ լիգբեզ կարծում եմ ամենաշատը գիտեք, որ հարցում է պետք անել, որ 2020 թվականի սեպտեմբերի 20-26-ին ձեր քաղաքական առաջնորդը հայտարարում է, որ կարող է նենց բաներ ասել, որ Ադրբեջանում իշխանափոխություն լինի, Ադրբեջանը լրիվ քայքայվի, ինքը այդ ինֆորմացիան ունի տևական ժամանակ, բայց չի ասում։ Դուք պատկերացնում եք այդ ժամանակ ինչքան լիգբեզ անելու գործողություն կա։ Ոնց կարա Հայաստանի Հանրապետության ամենաբարձր պաշտոն զբաղեցնողը ասի, որ տենց ինֆորմացիա ունի ու դրա վերաբերյալ ոչ մի գործողություն չանի։ Նոյեմբերի 9-ից հետո չի կարելի պատկերացնել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի գործիքակազմի իրացումը 96-98 թվականներից սկիզբ առած գործիքակազմով։ Չի կարող ուղղակի։ Եկեք սթափ գնահատենք իրավիճակը։ Իսկ սթափ գնահատելով առնվազն նորից կձևակերպեմ։ Արցախի հարցերով մշտական հանձնաժողովի արկայությունը ամենօրյա աշխատանքի հնարավորություն է հանուն Արցախի։ Ես կասկածի տակ չեմ դնում մյուս մշտական հանձնաժողովների գործունեությունը այդ ուղղությամբ, բայց առնվազն պարզից էլ պարզ է, թե ինչի է տրոհվում մշտական հանձնաժողովները։ Հենա կլիներ միշտ մի հատ մշտական հանձնաժողով բոլոր հարցերով թող զբաղվեր։
Արդյունավետությունից ելնելով է դա արվում։ Շնորհակալություն։